Իմ ընկերն է, իմ ընկերն է, իմ Իմ ընկերոջ ընկերը։ Բրատ, իմ ընկերը։ Տեքստան է իմ ընկերը։ Բայց ես գիտես Լյով, Աչքերով քեզ շատ սկան ա, իմ սերիալներում ընկերը։ չեմ տեսել։ Տեղի վրով տանգա իմ Ես ընկերը։ քեզ Գնաս ու վտանգա իմ ընկերը։ Ես Սա գիտի բան կա, իմ ընկերը։ Ու պոռնի ես իմ հարցը տալիս եմ, էլի։ Ջան, ասա։ Վերջի տողն էլ ասեք երգի։ Իմ ընկերը։ Իմ ընկերը։ Ես էլ եմ ասում, մոտեցումի հարցն է, իրա գումարը նես չի շատ-շատ բարձր է։ Ասե 500 000 դոլար հաստատ չի, հա։ Ստեղ մոտեցման հարցն է։ Այսինքն նայ, մարդիկ տեսան մենք ոնց ենք մոտիկանում մեր գործի, շատ մարդ մեզ նայեց, մենք մյուս անգամ ավելի շատ փող ենք ծախսելու։ Ու մեր բյուջեները ինչքան գնում է, ամեն պրոյեկտի բարձրանում է։ Ու այդ սաղ գալիս է, որ մարդիկ հասկանում են ու վստահում են մեզ։ Այդ գալիս է։ Բայց ի վերջո մենք ուզում ենք 500 000, 1 միլիոն դոլարանոց ու մենք գնում ենք դրան։ Ֆիլմեր նայենք։ Բայց մենք գնում ենք դրան հենց այդ մոտեցման հաշվին։ Այսինքն որ մենք հաշվենք առաջին նախագծի վրա ինչքան գումար ենք ծախսել ու հիմա ինչքան ենք գումար ծախսել, այդ 2-3 անգամվա տարբերությունը արդեն։ Ու մենք ինչքան մեզ շատ նայեն, ինչքան մեզ շատ վստահեն, այդքան մեր բյուջեները կբարձրանա։